Մարտի 1-ի 16-րդ տարելիցի կապակցությամբ Նիկոլ Փաշինյանը վաղ առավոտյան ծաղիկներ է խոնարել ազդեցության և հակազդեցության հուշարձանին, հարգանքի տուրք մատուցելով 2008 թվականի Մարտի 1-ի զոհերի հիշատակին։ Հուշարձանին ծաղիկներ են խոնարել նաև Հայաստանի քաղաքական էլիտայի տարբեր ներկայացուցիչներ, հասարակական գործիչներ և ուրիշներ։ Մարտի 1-ի գործով հսկող դատախազը հայտնել է, որ Մարտի 1-ի վարույթով անցնող Ռոբերտ Քոչարյանի, Սերյան Օհանյանի, Յուրի Խաչատուրովի և Արմեն Գևորգյանի գործով վճռաբեկ դատարանը դիմել է սահմանադրական դատարան։ Ըստ նրա խնդիրը մինչև այս եղել է 1998 թվականին ընդունված այժմ մասնակի գործող քրեական դատավարության օրենսգիրքը, որը հնարավորություն չի տվել հոդվածը հակասահմանադրական ճանաչելուց հետո դատարանում վերաբորակավորել մեղադրանքը։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Քոչարյանն ու նրա ենթակաները արդարացվեցին 2021 թվականին, երբ սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց նրանց մեղսագրված սահմանադրական կարգը տապալելու 301 հոդվածը։ Մարտի 1-ի արյունալի իրադարձությունների ժամանակ Երևանի կենտրոնում գնդակահարվել է 8 քաղաքացի, զոհվել 2 ոստիկան, հարյուրավոր մարդիկ ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, այրվել են մեքենաներ, վնասվել շինություններ։ Թուրքիայի Անտալիա քաղաքում խաղաղությունը, զարգացումն ու կապվածությունը Հարավային Կովկասում խորագրով պանել էին քննարկման ժամանակ Հայաստանի ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը հայտարարել է, որ հայկական կողմն ամեն ինչ անում է իրականացնելու Ալմատիի հռչակագրով համրագրված հիմնական սկզբունքները, որոնց շուրջ տարբեր համաժողովների շրջանակներում Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվածություններ են ձեռք բերել, սակայն Ադրբեջանի կողմից բավարար ջանքեր չեն գործադրվում։ Արձագանքելով ադրբեջանական կողմի պնդումներին, թե Հայաստանը ռազմականացվում է, Ռուբինյանը նշել է, որ Հայաստանը պարզապես կառուցում է իր պաշտպանությունը, քանի որ ունի ամտանգային մտահոգություններ, այդ թվում Ադրբեջանի պատճառով։ Նա ընդգծել է, որ Հայաստանը սուվերեն իրավունք ունի իր պաշտպանությունը կառուցելու, միաժամանակ վերահաստատելով, որ չկա որևէ ագրեսիվ մտադրություն որևէ հարևանի նկատմամբ։ Պատասխանելով ադրբեջանական կողմի բանախոս Հիքմետ Հաջիևի Հայաստանի սահմանադրության վերաբերյալ շարժումներին կապված իրավական որոշ կետերի հետ, Ռուբինյանն ասել է, որ սահմանադրությունը և դրա շուրջ իրավաբանական գործընթացները Հայաստանի ներքին գործն են և ոչ մի կերպ կապ չունի խաղաղության հետ։ Հաջիևն էլ նշել է, թե խաղաղության պայմանագիրը չպետք է ստորագրվի հանուն ստորագրման, խաղաղության հասնելու համար իրական մտադրություն է անհրաժեշտ։ Միաժամանակ Ռուբինյանը շեշտել է, որ եթե ցանկություն կա հասնելու խաղաղության, կարևոր է, որ չօգտագործվեն կողմերի համար զգայուն տերմինաբանություններ։ Այսպես է նա արձագանքել լրագրողներից մեկի հնչեցրած հարցին, որտեղ լրագրողը գործածել է Զանգեզուրի միջանց կարտահայտությունը։ Ռուբինյանը հստակեցրել է, որ Հայաստանում Զանգեզուր անունով տարածքային միավոր չկա, կա Սյունիքի մարս Մեղրի քաղաք։ Այս համատեքստում Հայաստանի պատվիրակը հիշեցրել է, որ Հայաստանի դիրքորոշումը Հարավային Կովկասի տարածաշրջանում բոլոր ենթակառուցվածքների ապաշրջապակման վերաբերյալ ներկայացված է Նիկոլ Փաշինյանի առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ, այն է, որ բոլոր ենթակառուցվածքները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային ժամանակներում և նաև նոր են գործարկվելու, շահագործվելու են երկրների սուվերենության, իրավազորության, հավասարության, փոխադարձության պայմաններում։ Ֆորումի ժամանակ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քելեջնել առաջարկել է Թուրքիայի և Հայաստանի հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը կազմակերպել Երևանում, Ռուբինյանը արձագանքելով ասել է, որ այդ հարցը կարող է քննարկվել։ Քելեջը նաև նշել է, որ հայ-թուրքական սահմանը կբացվի երրորդ երկրների քաղաքացի հանդիսացող անձանց և դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար, իսկ հետագայում այս պրակտիկան կնլայնվի Թուրքիայի և Հայաստանի քաղաքացիների միջև։ Թուրքիայի նախագահ Էրդողանն էլ հայտարարել է, որ ցանկանում է շարունակել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը խորհրդարանական ճեպազրույցների ժամին հայտարարել է, որ Զվարթնոց օդանավակայանում տեղակայված ռուս սահմանապահների գոյության հարցը անհանգստացնող է։ Մեզ այդ հարցը անհանգստացնում է, ինչպես մեր հանրության մեծ մասին։ Այդ հարցը մեր քաղաքական թիմի օրակարգում է, քննարկումներ են տեղի ունենում, քննարկումների արդյունքում, երբ որ որոշումներ կլինեն, այդ որոշումների մասին ևս կիմանանք բոլորս ինստիտուցիոնալ ճանապարհով։ Հարցին քննարկվում է շատացնել նրանց քանակը, թե առհասարակ դուրսանել, Հովանիսյանը պատասխանել է, հասարակությանը չի անհանգստացնում այն, որ սահմանապահների թիվը փոքր է, այլ այն, որ սահմանապահները թիվ ունեն։ Ձեր հարցը, գիտեք, ավելի լայն կոնտեքստում պետք է դիտարկել։ Բազմաթիվ իրողություններ հայտ եկան 6 տարիների ընթացքում, ոչ թե 6 տարի հետո, այլ 6 տարիների ընթացքում։ Եվ հետևաբար յուրաքանչյուր իրողություն իր հետևից պետք է բերի որոշակի դատողություններ, որոշումներ և գործողություններ։ Եվ այս համատեքստում պետք է դիտարկենք յուրաքանչյուր գործողություն։ Հիմա նույն տրամաբանությամբ ցավոք ուշ գլխի ընկանք, որ հապ կանվտանգային կառույցը չի աշխատում։
Իտալիայի խորհրդարանի արտաքին հարցերի հանձնաժողովի անդամ Էմանուելե Պոցոլոն X-ի իր միկրոբլոգում անդրադարձել է Ստեփանակերտում Ադրբեջանի կողմից համաշխարհային երաժշտության մեծագույն ներկայացուցիչներից մեկի Շարլ Ազնավուրի հուշարձանը ապամոնտաժելուն։ Նա նկատել է, որ հայերի նկատմամբ ատելությունը, քրիստոնեական խաչերի ոչնչացումը սպի են թողնում պատմության ու մշակույթի մեջ։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Ադրբեջանի վարչախումբը ապամոնտաժել է Ստեփանակերտում գտնվող Շարլ Ազնավուրի հուշարձանը, որը կանգնեցվել է Շամվանի երգչի 100-ամյակի արթիվ։ Ռուսաստանում վերջին հրաժեշտն ընդվել Հայաստանի ազգային հերոս Նիկոլայ Ռիշկովին։ Արարողությանը փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանի գլխավորությամբ մասնակցել է նաև Հայաստանի պատվիրակությունը։ Ռիշկովի մահվան մասին հայտնի դարձավ փետրվարի 28-ին։ Ռուսան դիմադիր քաղաքական գործիչ Նավալնիին հարյուրավոր մարդիկ վերջին հրաժեշտն են տվել։ Մարինոյի եկեղեցու տարածքը, որտեղ ընթացել է արարողությունը, հասկել են ոստիկանական ուժերը։ Եկեղեցու դռներին փակցված են եղել լուսանկարներ ու տեսանկարահանում նարկելող ծանոցումներ, իսկ խորանի անմիջապես վերևում տեսախցիկ։ Հրաժեշտի գնացածների շարքում են եղել Ռուսաստանում Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Ֆրանսիայի և Եվրամիության ու մի շարք այլ երկրների դիվանագիտական ներկայացուցիչներ։ Ալեքսեյ Նավալնին մահացել է փետրվարի 16-ին։ Եվ եղանակի մասին հանրապետության տարածքում առաջկա օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա, ցերեկը 4-ից 6, գիշերը 5-ից 8 աստիճանով։ Գագիկ Սուրենյանը հայտնել է, որ սպասվում է տաք և բավարար տեղումներով մարտ։